եւ 2022 թվականի օգոստոսի 27-ից երբ կառավարում է Կահրամանանով Սարգիս Օգանեսյանը նշանակվել է Արարատի եւ Հայոցյուրի մարզերի ընդհանուր առաջնակազմի դատարանի դատավոր։ Ստացնելով դատավորի բարձր պաշտոնը Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջեւ երթվում է դատավորի պարտականությունը կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության նորեկտերին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը եւ բարձր պահելով դատական իշխանության ներդրումը։ Պարոն Հովանեսյան, շնորհավորում ենք, մաղթում եմ հաջողություններ եւ իհարկե չմոռանաք այն երթումը, որ այսօր տվել եք։ Հաջողություն ձեզ։ 256 ադրենալին դիվիզիոնի նշանակումը վարչական դատարանի դատավոր։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երթվում, դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության նորինքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը եւ բարձր պահելով դատական իշխանության հողմունքությունը։ Շնորհավորում եմ, հաջողություններ եմ մաղթում եւ կյանքում իրականացեք երթման խոսքերը։